Պարոն Բաբայան, մենք գիտենք, որ դասագրքերի հետ կապված է, դուք դատական կարգով եք փորձում վիճարկել, ինչ փուլում է, ինչ հաջողություններ ունեք և ինչ կասեք թարպես իրավիճակի մասին, քանի որ նոր ուսումնական տարին ընդամենը մի ամսից հետո մեկնարկելու է։ Ասեմ, որ արդեն շուրջ մեկ տարի է, համառորեն ես վիճարկում եմ այս թեման, ոչ թե թեմպորասական խնդիրը, մասամբ հիշեցնեմ, որ այսօր երկրորդ դասարանի դասագրքերում առկա էր ադրբեջանական դրոշ, ադրբեջանական թուրքական հեղինակներ, Թումանյան ազրկված էր, նաև առկա էր մեսիջ ցեղասպանության այս դասագրքում, իսկ ամեն ինչը սկսվել էր դեռևս 19 թվականին, իբր գույնաբաշխման արդյունքում, պատահականության սկզբունքով կամ ինչ-որ վրիպակի արդյունքում 700 էկզեմպլյար այս դասագրքի, որի գույները ևս հիշեցնեմ, կապուտ կարմիր կանաչ, նույն այս կապուտ կարմիր կանաչը առկա է ստեղ, և մայրենի 5-րդ դասարանի դասագրքում արդեն առկա է ադրբեջանական հեղինակ 105 էջի վրա մեկ բակի պատմությունը, որը ձևակերպվել է որպես հայկական հեղինակ, հա, Մանուկյան, Արտուր Մանուկյան, որը ընդհանրապես գոյություն չունի։ Ասեմ, որ նույն ոչն է դա, ինչ և Մայրենի 2-րդ դասագրքում, երբ որ թուրքական հեղինակը ձևակերպված է որպես պարսկական գրող Ֆերիդուն Օրալ, հա, վերջի լն ջնջել են, որպիսի հետքերը ջնջել։ Ես այդ մասով դեռևս տարվա սկզբին հաղորդում եմ ՏՎ հանցագործության մասին և կուզենայի մեր հանդիսատեսին ասել, որ այդ հաղորդումը մերժվել է դատախազության կողմից, քնչականի կողմից, և ես դատի եմ ՏՎ, այն գտնվում է վերաքննիչ փուլում հիմա, շատ պրիմիտիվ ձևով դատավոր, Արաչիադյանի դատավոր Տաթևիկ Մուրադյանը, աչապնյակի նստավայր, որի հետ իմ ճանապարհները արդեն երկրորդ անգամ էին խաչվել, պրիմիտիվ ձևով մերժում է տվել, օրինակ, ասել են, օրինակ, դատարանի անվանումն է սխալ գրել, գրիչը չես տվել, այսինքն ըստ էության իրանք բախեցել են ինչ-որ գնահատական տան իրավապահամակարգի գործողություններին, ավելի ճիշտ անգործությանը, զուգահեռ ես արդեն, այսպես ասած, ձեռնամուխ եմ եղել արդեն իջեցնելով պլանկեն, հաղորդում տամ դասագրքի հեղինակների վրա, Մարինե Մանուկյան և Անահիտ Արնաուդյանի վրա, ինչպես նաև ձևավորողի վրա, Ահարոնյան Նաիրայի, որի արդյունքում ստացվել է այսպիսի գունաբաշխումը։ Ընդհանուր առմամբ առաջանցնելով ասեմ, որ նման գունաբաշխումը ադրբեջանական դրոշի գույնում արդեն առկա է 3 դասագրքում, նաև չմոռանանք շրջակա միջավայր առարկան, որտեղ նույն գույնաբաշխումը կա, բայց հայրենազրկվում է հենց այս դասագրքով։ Զուգահեռ ես թղթային պայքարի մեջ եմ գտնվել ԳՄՍ-ի հետ, մոտավորապես մեծ, շատ մեծ թղթապանակա եղել, որի արդյունքում ուզեցել եմ փաստական տվյալներ և դիմակայել ես թրքացմանը, և համապատասխան ես ունեմ նյութական մաս, որը լավ կլներ, որ ավելի գրագետ իրավապաշտպան կազմակերպությունը ինձ օգտակար է լինի։ Զուգահեռ ասեմ, որ դիմել եմ պարբերաբար, սակայն առ այսօր ես միայնակ պայքարում եմ նրա համար, որը վերաբերվում է, վերաբերելի է բոլորիս համար, ծնողները լուր են, ուսուցիչները լուր են, և շատ անհասկանալի է, ես գիտեմ, որ դա անհնար կլներ մոտավորապես 5 կամ 4 տարի առաջ, բայց այսօր այս անտարբերությունը գերիշխում է։ Օգտվելով առիթից ասեմ, որ սեպտեմբերին այս դասագրքերը, նույն դասագրքերը, որովհետև ունեն ռեսուրս, սպառման ռեսուրս, շարունակելու են դասավանդվել այս դասագրքերով դպրոցներում, և ես դիմել եմ ԿԳՄՍ-ին, որպիսի հանվի շրջանառությունից, ինչին ստացել եմ բացասական պատասխան, որի մասով բողոքարկել եմ, և դիմել եմ վարչական դատարան, երևի հաջորդ շաբաթվա մեջ վարչական դատարանի որոշումը կլինի, ըստ երևույթի բացասական, և այդ առումով ևս ես ուզում եմ դիմել մեր հանդիսատեսին, ովքեր փաստաբան են, օգնել շտկել
որովհետև վերադարձելու են շտկման համար վարչական դատարան։ Եվ 5 օր ժամանակ ունենք, որպեսզի գրագետ պահանջ ձևակերպենք, եթե պատահականությամբ մեր երեխեքին թրկացվում են, հանեք, չէ՞ որ ԿԳՄՍ նախարարությունը ևս ասել է, որ դա եղել է պատահականություն, դիտավորություն չկա, իսկ քրեական օրենսգրքում հստակ կա, եթե ոչ դիտավորյալ հանցագործություն ես անում, որը ունենում է հետևանք, տվյալ դեպքում թրքացում, ևս պետք է արժանանա քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածի։ Այդ մասով ես նաև, ինչպես նշեցի, դիմել եմ, որպեսի պետական դավաճանության 418 հոդվածով, ինչպես պատասխանատու անձինք ներկայացվի մեղադրանք, այդ առումով ես դեռ աշխատում եմ, մոտ օրերս նորից հաղորդում կներկայացնեմ, և վարչական դատարանի պատասխանը ստանալուց ևս խնդրում եմ օժանդակություն իրավապաշտպան կազմակերպությունին, հիմնական աշխատանքը արված է, խնդրում եմ աջակցում մեր ժողովրդի, ինձ համար նորից եմ ասում, սա բոլորին է վերաբերվում, բոլորին է վերաբերվում։ Եվ այդ լռության հետևանքով արդեն հայոց պատմությունն էլ հանվեց և Հայաստանի պատմությունը հետ այս ու դասավանդվելու։ Այո, այդ դա երևացող կողմներ շատերի համար, բայց ինձ համար նաև շատ կարևոր է այս դասագրքերում պատահականության թրկացումները, և այսօր ցավոք ասեմ, որ ես միակ պայքարողն եմ, երբ որ ես գնում եմ ԿԳՄՍ նախարարություն, բոլորը ասում են, ոչ մեկ ձեն չի անում, բացի ձեզանից։ Հարգելի ծնողներ, ձեզ ձեռը տալի այս թրկացումը, հարգելի ուսուցիչներ, ձեզ ձեռը տալի թուրքական, ադրբեջանական հեղինակներով դասավանդել մայրենի լեզուն։ Աշխատավարձի մասին եք մտածում, թե չեք վախենում աշխատանքի կորցնելու հետ մեկտեղ կորցնել հայրենիքը։ Այսքանը, ինչ որ կուզենայի ձեզ կարճ այսպես ասել։ Շնորհակալություն։